28-րդ շաբաթ, ուրախ հուլիսի 12, ողջույն բոլորին, ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին, ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Այս շաբաթ անգիր ենք սովորում առաջի Հովանես 2-րդ գլուխ 15-17 համարները։ Եկեք 3 անգամ կարդանք, առաջին անգամ ես կկարդամ։ Մի սիրեք աշխարը, և ոչ էլ այն, ինչ աշխարի մեջ է, եթե մեկն աշխարը սիրում է, հոր սերը նրա մեջ չէ, որովհետև այն ամենը, ինչ աշխարի մեջ է, մարմնի ու աչքերի ցանկությունները և այս կյանքի ամբարտավանությունը, հորիցը չէ, այլ աշխարից է, թե աշխարը և թե նրա ցանկություններն անցնում են, բայց Աստծո կամքը կատարողը, մնում է հավիտյան։ Երկրորդ անգամ խնդրում եմ դուք կարդացեք և ես կլռեմ։ Եվ երրորդ անգամ եկեք միասին կարդանք։ Առաջի Հովանես 2:15-17. Մի սիրեք աշխարը, և ոչ էլ այն, ինչ աշխարի մեջ է, եթե մեկն աշխարը սիրում է, հոր սերը նրա մեջ չէ, որովհետև այն ամենը, ինչ աշխարի մեջ է, մարմնի ու աչքերի ցանկությունները և այս կյանքի ամբարտավանությունը, հորից չէ, այլ աշխարից, թե աշխարը և թե նրա ցանկություններն անցնում են, բայց Աստծո կամքը կատարողը մնում է հավիտյան։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 կտակարան, Բ մնացորդաս 19:1-20:37, Սաղմոսներ 82:1-8, Առաքներ 20:29-30, Նոր կտակարան, Գործ կարակելոց 17:1-15 համարներ, մաղթում եմ ձեզ ուրախ և օրհնյալ օր, մինչ հաջորդ հանդիպում։